Արցախում ապրող եւ Արցախ այցելող արվեստասերներից շատերը հաստատ գիտեն այս գողտրի կանկյան տեղն ու նշանակությունը։ Այստեղ միախառնվում են հինն ու դասականը, հայկականն ու ավանդականը, արցախյանն ու համայկականը։ Նռենին, որն այս մշակութային խաչմերուկի անունն է, նաև էությունն է լավագույնս արտահայտում։ Նռան մի հատ բացատրություններից է նոր կյանք։ Արցախը նոր կյանքեր ստեղծեր պատերազմից հետո։ Իսպահանի նոր ջուղաթաղամասում ծնված մեծացած Արմոնդի նոր կյանք հայկական միջավայրում ընտանիք ստեղծելու փափագը Արցախում իրականացավ։ Այստեղ իրականացավ նաև նրա մյուս երազանքը՝ ավստրալահայ կնոջ հետ բացեցին հուշանվերների արհեստանոց խանութ, որի ցուցափեղկերում միայն հայկականության առնչվող իրեր կարող ես հանդիպել։ Հայկականության ու ավանդականի քարոզումն էր հենց ձեռնարկի նպատակը։ Դա գնահատում են թե արցախաբնակները եւ թե հյուրերը։ Այցելողներ շատ են լինում հիմնականում զբոսաշրջության ակտիվ տարեշրջանում։ Հայեր ավելի մեծ քանակությամբ են գալիս, բայց ամեն տեսակի ազգ է գալիս։ Այս վերջերս արդեն ունեցել ենք չինացի ու ճապոնացի։ Չինացիներն ու ճապոնացիներն էլ որքան տարօրինակ թվա հետաքրքրված են հայկական արցախյան արվեստով։ Այդ արվեստին հաղորդակից դառնալու ակնկալիքով են նրանք այստեղ այցելում։ Անկախ նրանից, ինչի համար ես գալիս Նռենի խանութ, շանսերը մեծ են, որ Նռան պատկերով հուշանվեր եւս կգնես։ Թե ինչ չափի կլինի եւ ինչից պատրաստած կլինի, դժվար է ասել։ Արտեմիսի եւ Արմոնդի խանութում ընտրությունը մեծ է։ Հիմնականում աշխատում են տեղի վարպետների գործերը ցուցադրել, վաճառքի հանել։ Հայրենասիրական նկրտումներին բավարարություն տալուց բացի դա նաև զբոսաշրջիկին հետաքրքրելու գործիք է։ Զբոսաշրջիկը գալիս է եւ ուզում է տեղական ապրանք տեսնի մեր շնորհքն ինչ է։ Վաճառքի հանված ցուցանմուշների բացարձակ փոքրամասնությունն է սեփական արտադրության, բայց գունավոր մետաղների վարպետը դրանից չի նեղսրտվում։ Ինքը հիմնականում ստեղծագործում է, այդ իսկ պատճառով լայն սպառման համար քիչ բան ունի առաջարկելու։ Փոխարենը արվեստագետ արհեստավոր ընկերների գործերը միշտ իրենց տեղն ունեն խանութում։ Օրինակ Արամ Ծատարյանի քանդակը։ Կիրառական արվեստի արցախցի վարպետը ունի ինչպես շատ աշխատանքներ, այնպես էլ շատ ընկերներ։ Այս իշուկը եւս նրա գործն է, իսկ վաճառասեղանի տերը նրա ընկերը։ Սերգեյ Ավանեսյանի տարվա 8-ից 9 ամիսների աշխատատեղն այստեղ է։ Մենք ենք մեր Սարերը հուշարձանի տարածքում։ Ինքնուս փայտագործը նույնիսկ վաճառասեղանի կողքին շարունակում է փորել։ Տեղական հումքով տեղի գլխավոր խորհրդանիշներն է քանդակում։ Զինվորական երկրորդ կարգի հաշմանդամ արհեստավորը մոտ 10 տարվա զբոսաշրջիկների հետ շփման փորձ ունի։ Անկեղծանում է, աշխատանքի բերումով հանդիպած այլազգիների աշխարհագրությունը բավականին ընդգրկուն է։ Ուզբեկներ եւս կգան, համոզված են այս տաղավարների աշխատողները։ Եղանակի տաքանալուն զուգընթաց աշխուժանում է զբոսաշրջիկների հոսքը դեպի տեսարժան վայրեր։ Ինչ, բայց այս տաղավարների տեղի ընտրությունը ճիշտ է, համենայն դեպս գործարար տեսակետից։ Մեր երկրի ամենաճանաչված խորհրդանիշներից մեկի հետ նկարվելուց հետո զբոսաշրջիկը ավելի տրամադրված կլինի իր հետ նաև Արցախի հուշանվեր տանել։ Ներկայացվող տեսականին էլ տարիների հետ միայն ավելանում է։ Ունենք փայտե աշխատանքներ, ձեռքով արած աշխատանքներ, ունենք տարբեր զարդեր։ Եթե Անգելինան եւ իր գործընկերուհիները հիմնականում աշխատում են բավարարել զբոսաշրջիկի հետաքրքրասիրությունը, ապա նրանց տարեց հարևանը միաժամանակ նաեւ ստեղծագործում է։ Կիրքատերնա մինինգյունին խաչնանն սեստելի, այս մինգյուն հայկական տարերը։ Տարերի պատկերներով հուշանվերներ Ղարաբաղ կարպետ ընկերությունում են առաջարկում։ Հուշագորգերը բացառապես ձեռքի աշխատանք են, բացառապես բրդից։ Հիմնականում վաճառվում են հայկական ավանդական հուշագորգերը, որտեղ պատկերված են մեր ազգային ավանդական նախշազարդերը։ Մեծ է հետաքրքրությունը նաև արցախյան սիմվոլիկայի հանդեպ, նկատում է ընկերության տնօրենը։ Ֆուտբոլասերից մինչև դաշնակցական Ղարաբաղ կարպետի արտադրանքի պոտենցիալ գնորդներն են։ Օտարերկրացիներին հետաքրքրելու համար մշտապես փնտրտուքների մեջ են։ Վերջին օրույթը շատ մեծ պահանջարկ ունի։ Այս տարի սկսել ենք նաև արտադրել փոքր չափի կարպետներ, որոնք շատ բարակ են, թեթև են եւ նաև դրանք օգտագործում են ոչ միայն որպես հուշանվեր, այլև կիրառական նշանակություն ունեն, որպես սփռոցներ։ Փոքր գորգերն ու կարպետները գրավիչ են եւ հարմարության տեսանկյունից, քանի որ տեղափոխմանն առնչվող խնդիրներ չեն ունենում, եւ թե գնի տեսանկյունից։ Մոտ 2 միլիոն դրամ արժողությամբ գորգի կողքին զբոսաշրջիկը 10,000 դրամանոց հուշագորգ գնելու հնարավորություն ունի։ Իսկ հա Շուշիի կերպարվեստի թանգարանի ցուցասրահ-վաճառասրահում 500 դրամանոց հուշանվեր էլ կարելի է ձեռք բերել։ Այստեղ զբոսաշրջիկի աչքն են շոյում բազմաժանր ու բազմաբովանդակ իրերը։
ցուցադրվում են հիմնականում կերպարվեստի թանգարանին կից գործող արվեստի սաների եւ դասավանդող ուսուցիչների, նաեւ կողբի արվեստի դպրոցի սաների աշխատանքները, դեկորատիվ աշխատանքները հիմնականում Արցախում ապրող եւ ստեղծագործող արվեստագետների եւ արհեստավորների ձեռքի աշխատանքներն են։ Սրահի հաճախորդները հիմնականում թանգարան այցելողներն են։ Գործունեության 4 տարվա ընթացքում հասցրել է մշտական գնորդներ ձեռք բերել։ Ռուսաստանում բնակվող հայերն են հիմնականում։ Այստեղ մի սկզբունքով են առաջնորդվում, քանի որ թանգարան այցելում են նախ եւ առաջ բարձրաճաշակ արվեստին մոտիկից ծանոթանալու նպատակով, տեղում գործող հուշանվերների վաճառակետում էլ ընդունում են միայն որոշակի չափանիշներին համապատասխանող նմուշներ։ Ոչ բոլոր աշխատանքներն ենք ընդունում, մենք փորձում ենք աշխատանքների մեջ տարբերություններ մտցնել, նրանք արվեստի տեսանկյունից պետք է չափանիշներին համապատասխանեն։ Բարձրարժեք արվեստ քարոզելն անուղակի մարդասիրություն է, ազգայինն ու ավանդականը քարոզելը ուղակի հայրենասիրություն։ Հետո ինչ որ մեր հարևանները փորձում են յուրացնել ու յուրովի մատուցել մեր խորհրդանիշները, պետք է դրա դեմն առնել մերը հանրահռչակելով։ Մենք մերը պիտի գնահատենք, մենք եթե մերը չգնահատենք, ով պիտի գնահատի։ Վարպետ Արմոնդը կշարունակի նրան պատկերով նվեր առաջարկել հյուրերին սեփականատիրոջ իրավունքով։ Նուրը նրա խանութի խորհրդանիշն էր նախքան Բաքվի եվրոպական խաղերի պաշտոնական թալիսման դառնալը։ Նա իր զավեն ուսուցչի պատգամով ստեղծած զարդով կարողացավ շատ ավելին ասել օտարերկրացուն հայի մասին, քան այս հսկա Նուրը Ադրբեջանի մասին, որովհետև հուշանվերի պարագայում հաստատ գլխավորը հոգևոր մեծությունն է։